Առավոտյան ժամը 5:25-ի։ Առավոտ էր։ Երևան-Սևան ճանապարհին բռնկված գազալցակայանի թանձր ծուխը չէր նսեմացնում Արարատյան դաշտի լուսապայծառ գեղեցկությունը Նիկոլ Փաշինյանի համար։ Խմբով հեծանիվ քշելը ուրիշ հաճույք է, քան թե միայնը։ Որովհետև խմբով հեծանիվ քշելը ուրիշ հաճույք է։ Սեփական մեյլ ներ տվել Փաշինյանը, որ հետ է հեծանիվ քշել ցանկացողները ուղարկեն իրենց անունազգանունները, հեռախոսի համարներն ու լուսանկարները հեծանիվների հետ։ Ռոք դրամադրությամբ 4:45 տևողությամբ տեսանյութը նկարահանելու և մոնտաժելու համար հենց այս խումբն է ընտրվել։ Այս ինչքան մարդ է հավաքվել, գոհունակության ձայներով ու անթաքույց հաճույքով է Փաշինյանը գործի դրել 2000-ականների սկզբին ֆրանսիացի առաջնորդների մարշաց հեծանվային տրուկը։ Կադրում նախ 22 ձեռք սեղմում։ Առավոտյան սուրճն ու հեծանվային զբոսանքը վայելելու խմբակում է առողջ ապրելակերպի ամենամեծ նվիրյալը, երբեմնի առողջապահության նախարար, այժմ պարզապես ԿՊԱ-ական Արսեն Թորոսյանը։ Դուք եք նկատել, որ նա Փաշինյանից ավելի փաշինյանական է դարձել վերջին օրերին։ Ռադիկալ միջոցների մեջ խտրություն չի դնում գործող վարչապետին դիմախոսներին ջախջախելիս։ Հինգշաբթի ուղիղ առաջարկել է փակել շողակաթ հեռուստաընկերությունը, փողը հանրայինին տալ։ Մարիս չիլնա 206 միլիոնն էլ տանկա մեկին, օրինակ այդ շողակաթի հարցը փակենք ընդհանրապես։ Ես չեմ հիշում վերջ անգամ երբեմն առնչվել, երբեմն տեսել, ինչու մեկ բան կա, վիճակագրություն կա, քանի հոգիան նայում օրինակ շողակաթ։ Դրա նպատակը հարմարությունը ինչ որ կերպ ստուգվել է։ Ինչ որ կերպ ստուգվել է Արսեն Թորոսյանի աչք ծակող ակտիվության և COVID-ի սկանդալային գործը դատարան ուղարկելու կապը։ Դա քրեական վարույթն է։ Քննիչ Հովհաննես Հարությունյանը 3 օր առաջ է ազատության տեսախցիկի առաջ շարել պետությանը միլիոնների վնաս հասցրած գործի մի մասը, այն 104 հատ օրը, որ արդեն դատարան է ուղարկվել։ Ուղարկվել է դատարան։ Այս գործով հարցաքննված Արսեն Թորոսյանը պնդում է, թե շինծու և անլուրջ գործ է։ Քննիչ Հարությունյանը հակառակը վստահ է, որ բավարար ապացույցներ կան մեղադրյալներին վերագրվող առարկները դատարանում հաստատելու համար։ Դրա նպատակը հարմարությունը ինչ որ կերպ ստուգվել է։ Ստուգված է Փաշինյանի հեծանվային զբոսանքների նպատակահարմարությունը։ Դրանցից անգամ Պուտինն է գոհ, ավելի ճիշտ պատվական Մարգարյանը, որ Facebook-ում իբրև Պուտին է ներկայանում, բայց դա չի կաշկանդում նրան շնորհակալություն հայտնել Նիկոլ Փաշինյանին գերդրական էմոցիաների համար ու բացականչել, հենց սա է կոչվում ժողովրդավարություն։ Ժողովրդավարության բաստիոնի տիրակալի աչթև դարձած Արսեն Թորոսյանը Facebook-ում չի էլ թաքցնում, որ Փաշինյանի խումբը գլորել է Երևանի փոքր կենտրոնը, քանի դեռ քաղաքը քնած է եղել։ Ընդդիմությունը քնած, Փաշինյանը հեծանիվը քշեց, գնաց, ելով կգոռա հետևից։ Այսօր մենք 12 կիլոմետր հեծանիվը երթարեցինք Երևանի փողոցներով, շատ հաճելի էր։ Եվ ոնց որ կան նախադրյալներ, որ արդեն ես դասնենք շարունակական։ Մինչ Ալիևը երբեմնի ամենակոպիտ տոնով պահանջում է փոխել Հայաստանի սահմանադրությունը, այլապես ասում է, ձեր վիզը կտեսնեք, խաղաղության պայմանագիր չեք տեսնի, Նիկոլ Փաշինյանը իր խաղաղ լուսաբացներն է ուզում շարունակական դարձնել ու հեծանիվ քշելու մասին տեսանյութերի վերջը ավանդական։ Հեծանիվը կյանք է, հեծանիվը լավատեսություն է, կեցցե հեծանիվը։ Կեցցե հեծանիվը։ Լարա Արաքելյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։